Եթերում Գեղամարորն է զանգակի պատրաստած լրատվությամբ, բարև ձեզ։ Մարդուն ու առողջության կենտրոնի նոր շենքի կառուցումը արդեն մի քանի ամիս է, ինչ սկսվել է։ Այդ ընթացքում շինարարները մինչև ձմեռվա ցրտերը հասցրել են կատարել շենքի հիմքի բետոնային աշխատանքները։ Մինչև շինարարության սկսելը առողջության կենտրոնի նախագծման աշխատանքների ընթացքում Մարտունիում մի քանի անգամ հանրային քննարկումներ եղան։ Նախագծողները լսեցին բազմաթիվ առաջարկություններ, որոնց մի մասը կյանքի կոչվեց նախագծերում։ Հերթական քննարկումը արդեն կապված էր կենտրոնի կառուցման ընթացքի հետ։ Հերթական հանդիպման ժամանակ ևս առաջ քաշվեցին բազմաթիվ կարևոր հարցեր։ Քննարկման մասին մեր տեսանյութը Վաչի Գևորգյանի և Արտակ Կարապետյանի կողմից պատրաստված տեսանյութում։ Օրերս Մարտունու բժշկական կենտրոնում կրկին հանրային լսումներ անցկացվեցին։ Այն նվիրված էր բժշկական կենտրոնի նոր շենքի կառուցմանը։ Նման լսումներ այստեղ անցկացվել էին, որի ընթացքում քննարկվել էր նոր հիվանդանոցի նախագծի հետ կապված առաջարկությունների, փոփոխությունների, տեղի ընտրման ու դիրքի և մի շարք այլ հարցեր։ Հանրային լսումների ընթացքում մասնակիցների կողմից արված առաջարկությունները քննարկվել էին և հայ նախագիծ ինստիտուտի ճարտարապետների կողմից նախագծում կատարվել էին որոշակի փոփոխություններ։ Ասենք հենց նկուղային հարկի ավելացումը, որի առաջարկողը մարզի այժմ արդեն նախկին առողջապահության վարչության պետ Անուշ Պողոսյանն էր։ Հիվանդանոցի նախագիծը ի վերջո վերջնական տեսքի բերվեց և 2020 թվականի կեսերին սկսվեց շինարարական աշխատանքները։ Կորոնավիրուսն ու պատերազմը շինարարներին ետ գցեցին շինարարական աշխատանքների կատարման գրաֆիկից։ Հերթական քննարկումն էլ վերաբերվում էր հիվանդանոցի մասնաշենքի կառուցման աշխատանքների ընթացքին։ Առողջապահության նախարարության առողջապահական ծրագրերի իրականացման գրասենյակի շրջակա միջավայրի մասնագետ Սմբատ Սմբատյանը մասնակիցներին ծանոթացրեց հիվանդանոցի նախագծին։ Նախագիծը Մարտունու բժշկական կենտրոնի, ուրեմն այն պատվիրակվել է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության առողջապահական ծրագրերի իրականացման գրասենյակի կողմից և նախագիծը մշակվել է հայ նախագիծ բազմապաշտպանական ընկերության կողմից։ Նախագիծ իրանից ներկայացնում է, շենքը կառույց իրանից ներկայացնում է մեկ հարկանի նկուղով, մեր առաջի հարկի մակերեսը շուրջ 4800 մետր քառակուսի է լինելու, ինքը տիպային է, մշակվել այնպես, որ հետագայում Հայաստանում կառուցվելիք հիվանդանոցների ժամանակ կարողանան օգտագործել այս նախագիծը յուրահատուկ կետրանով։ Հիմնականում բաղկացած է 6 մասնաշենքերից, ամասնաշենքը, որը ինքը ունի հեմոդիալիզի բաժանմունք, անհետաձգելի բուժօգնության, դիագնոստիկան, ինտենսիվ թերապիա, վիրահատական բլոկ, կենտրոնական ախտահանում, շտաբօգնության ընդունարանը կից ամասնաշենքին, ադմինիստրացիան բամասնաշենքում և արյան փոխներարկման կայանը, պոլիկլինիկան զմասնաշենք, թերապևտիկ բաժանմունքը, վիրաբուժական բաժանմունքը և ինֆեկցիոն բաժանմունքը։ Ասեմ, որ նկուղը նույնպես մշակվել է այնպես, որ հետագայում օգտագործելու հնարավորությունն ունենա։ Կա նաև շենքին հարակից տարածքում կացայատուն, նոր կառուցվող կացայատուն, ջեռուցումը ապահովելու նպատակով, ինչպես նաև վերազինվելու է էլեկտրական ենթակայանը ամբողջ։ Տարածքում կառուցվելու է ուղղաթիռի հրապարակ, որ առաջին օգնություն ցուցաբերվի ցանկացած դժվար դեպքերի ժամանակ կամ ծանր հիվանդների։ Նկուղային հարկը, որը նախատեսված էր որպես ռեզերվային տարածք, սակայն COVID-ի ու պատերազմի հետ կապված նախագծում կատարվեցին որոշակի փոփոխություններ և դրա շնորհիվ ավելանալու է հիվանդանոցային մարտակալների թիվը։ Տնօրինությունը դիմեց նախարարություն, մարզպետարան, համատեղ որոշում եղավ, որ դիմենք համաշխարհային բանկին, քան որ դա համաշխարհային բանկի ծրագիրն է, մենք էլ իրականացնում ենք, մենք ծիգը դիմեց համաշխարհային բանկին այդ խնդրանքում, COVID-ի շրջանակներում, որ մի քիչ քաղաքական հարց կար, պատերազմը կարող է չստացվել, որ հնչել ու դրանով պայմանավորվել ավելացումը, դրա համար մենք աշխատեցինք, որ COVID-ի հետ կապված, քանի որ հիվանդանոցը արդեն աշխատում էր COVID-ի տակ, հիվանդների հոսքը մեծ էր և չէր բավարարում նույնիսկ ձեր տարածքի շրջանում և արդեն իսկ երևի, դրա համար բանկը, համաշխարհային բանկը համաձայնության եկանք կառավարության և համաշխարհային բանկի հետ, որ նկուղային հարկներ, քանի որ մինչ այդ էլ ինքը նախատեսված էր որպես ռեզերվային, սակայն
ծավալ չէին ծավալվելու ծառայությունները, որ արդեն այս փուլում է նախագծու փոփոխություններ անել եւ ծավալենք ծառայություններ, լրացուցիչ խոսքը գնալ ռադիոլոգիական ծառայության մասին, Իվանների հոսքը, քանի որ դրա հետ էլ պայմանված լինելու ռադիոլոգիական հետազոտությունները շատանան, շատանում են, եւ 14 մահճական հզորությամբ բաժանմունք նույնպես, որը որ կարող է միշտ օգտագործվել, ինքը թերապևտիկ պրոֆիլ երևի ավելի շատ կունենա, չնայած միշտ էլ կարելի է ծառայել եւ այլ պրոֆիլ, ինֆեկցիոն թերապևտիկ եւ առանցության ձեռքում ոնց կուզենա կարող ծավալի։ Նախագիծը արդեն ընթացքում է, հավանությունը տրվել է, նո ֆինանսավորումներ կլինի։ Բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմնի Գեղարքունիքի տարածքային բաժնի պետ Արայիկ Պետրոսյանին հետաքրքրեց վտանգավոր թափոնների տեղի ստեղ փոխադրելու եւ ոչնչացնելու գործընթացը եւ հարց բարձրացրեց նոր կառուցվող հիվանդանոցում ունենալ դրա իրականացման վայրը։ Մենք մեր մարզում չունենք վտանգավոր թափոնների, ասենք վնասազերծման կամ ինչ որ պունկտ կետ, մի բաժին, որտիսի ասենք դեպուզ ամբողջ մարզի ծավալվի այդտեղ կատարվի ասենք վնասազերծում։ Ինչի համար տանենք ասենք մինչև ասենք ես միացին կամ ուրիշտեղ ամբողջ։ Հայ նախագիծ ինստիտուտի ճարտարապետ Միքայել Մինասյանը քննարկման մասնակիցներին տեղեկացրեց կատարված շինարարական աշխատանքների ընթացքի մասին։ Ներկայացնեմ ինչա ավարտված այս պահին։ Հիմքերի քանդման աշխատանքներն ավարտված ամբողջությամբ, հիմքերի բետոնի նախապատրաստական շերտը ամբողջությամբ ավարտված, հիմնային հեծանների բետոնացումն ավարտված այս պահին եւ կրող սյուների ամրանավորման աշխատանքներն ամբողջությամբ ավարտված։ Համարյա ավարտին է հասվում կրող պատերի բետոնացումը։ Գեղարքունիքի մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետ Արմեն Զորաբյանին մտահոգում էր նկուղային հարկի խոնավության մեծացումը եւ առաջարկվեց ավելացված 14 մահճակալների համար կից նոր մասնաշենք ավելացնել։ Նկուղային հարկում 14 մահճակալ կառուցեն շատ լավ է, խնդիր չկա, բայց վաղը միսօրը կրակն է կգնելու, որտեղ ինչպեսի ջրամիկուսացում էլ անենք, վաղը միսօրը խնդիր կա լինելու է։ Ավելի լավ չի նպատակարմար չի, ինչ որ ձևով կից կառույցի միջոցով 14 մահճակալի հարցը լուծել։ Ճիշտ է, մի քիչ թանկ կլինի, բայց այնուամենայնիվ մենք խոնավություն ունենալու ենք։ Հիվանդանոցի տնօրեն Անդրանիկ Հարությունյանն էլ իր հերթին առաջարկեց նկուղային հարկի արտաքին հատվածում լիցք չավելացնել եւ կառույցը կդառնա երկհարկանի։ 330 պատվալի վարձություն չի, 330 պատվալի պատվալի։ Եվ լիցքեր ենք անում 130, չէ՞, ապա ասեմ, այդ հատվածն որտեղ լիցք ենք անում, Զորաբյանի ասածը, ասենք այդ հատվածը, որտեղ նախատեսվում մահճակալ, լիցքերը չանենք, ինքը մնա բաց որպես երկու հարկ ծառայի։ Դրան դեպքում նախագծային լուծումների հետ կապված խնդիր առաջանալու, առաջինը կոյուղի հետ կապված խնդիրն է, որը մեր կոյուղին անցնելու է -330 նիշով, որը որ եթե լիցքը չանենք, չապահովենք կոնսարսման կոդին եւ մնացած հարցերը, ստոմ արդեն խնդիր առաջանալու, եթե այդ լիցք չանենք։ Մարտունու կանանց համայնքային խորհրդի նախագահ Անահիտ Գևորգյանին մտահոգում էր հիվանդանոցի հին շենքի ճակատագիրը։ Ես մտածում եմ, որ պատերազմական վիճակը մեզ որոշակի բաներ պետք է հուշի։ Հարցը սողում է մասպետարանի վարչության պետին եւ նաեւ տնօրենին, նաեւ ձեր միջնորդությամբ, որ ճիշտ է, շնորհակալ եմ, շատ լավ սարքում եք, ես չեմ կասկածում, բայց այստեղ մի նախադասություն կա, հիվանդանոցի մի հատված առանձնացնել եւ տալ պետական գործի կառավարմանը։ Առաջարկում եմ, որպեսզի դիմեմ կառավարությանը, այս համեն հիվանդանոցը թող ամբողջովին մնա, միգուցե հետագայում մենք չգիտենք, սահմանամերձ ենք արդեն, մեր հարևանը չի փոխվել, պատերազմի վտանգը մեր գլխին կախված է, եւ էլի եմ ասում, թող չեմ թվեր, չեմ հրապարակում, բայց դու գիտեք, իր եղածից կրկնակի ծանրաբեռնվածության մարդ ընդունեց, գոնե թող սա սարքվի, բայց սա մնա որպես հին հիվանդանոց, հետագայում նորոգելու եւ միգուցե օգտագործելու համար։ Թող եթե վատ է, եւ այսինքն ավարյոնի վիճակը, թող ինքը մնա այդպես, տեղափոխվեն նոր մասնաշենք, աստված կամ ամեն ինչ լավ լինի, սա էլ չփոխանցվի պետական գործի, մնա հիվանդանոցի բալանսում որպես հիվանդանոց։
Առողջապահության նախարարության աշխատանքների ծրագրերի իրագործման գրասենյակի տնօրեն Աննա Լալայանը կարևորեց շինարարության ընթացքում աշխատողներին բռնության ենթարկելու կանխարգելելու մասին։ Հանրային քննարկմանը մասնակցում էին Գեղարքունիքի մարզպետարանի, Մարտունու համայնքապետարանի, հիվանդանոցի, հասարակական և պետական կազմակերպությունների ներկայացուցիչները, որոնց առաջարկությունները հետաքրքիր էին և բազմազան։ Ծրագրի ներկայացուցիչները խոստացան բարձրացված հարցերը ներկայացնել վերադասին։ Հունվարի 25-ին Մարտունու զինկոմիսարիատը սովորականից ավելի մարդաշատ էր։ Տեղում էին նաև ոստիկանության Մարտունու բաժնի աշխատողները։ Կայանած ավտոմեքենաների առատությունը խցանում էր առաջացրել ճանապարհին, իսկ թե ինչ էր կատարվում զինկոմիսարիատի շենքում, տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության զորակության և զորավարական ծառայության Գեղարքունիքի ստորաբաժանման դիմաց հունվարի 25-ի առավոտյան սովորականից տարբերվող մարդաշատ էր։ Տեղում էր ոստիկանության Մարտունու բաժնի պահակապարեկային ծառայության կազմը և այլոք։ Մեքենաների առատությունից ճանապարհը փակվել էր։ Բնականաբար հավաքնել նպատակ ուներ։ Մենք ծնողներով հավաքվել ենք Մարտունու տարածաշրջանի ծնողներով և ունենք մի պահանջ՝ մեր երեխաներին վերադարձնել Հայաստան։ Ինչի համար? Որովհետև մեր երեխեքին բոլորին արձակուրդ պետք է տային, ու ոչ մեկի արձակուրդ չուղարկեցին այն պահից, երբ Հայաստան գալածող երեխեքին չթողեցին Ղարաբաղ։ Հիմա այն երեխեքը, որ մնացել են դեղ, կրակն են ընկել, Տիգրան ջան։ Իմ երեխեն սեպտեմբերի 27-ից պոստերից չի իջել, բացառությամբ 10 օր հոսպիտալ։ Հոսպիտալից դուրս է գրվել, նորից գնացել է պոստերը։ Կրակն ընկել իմ երեխեն, ախպեր ջան։ Մենք պահանջում ենք բոլորս, որ մեր երեխեքին վերադարձնեն Հայաստան։ Սա մեր միակ պահանջն է։ Մինչ այդ պահանջում ենք, որ արձակուրդ տան, բայց պաստորեն այսօր մի ամիսա գնում գալիս ենք, ամեն օր վաղ եկեք, մյուս օր եկեք։ Մեր պահանջը էս բոլոր ծնողներիս պահանջը մեր երեխեքին վերադարձնեն Հայաստան։ Կան իրենց երկրում ծառայեն։ Մեր պահանջը նեն է, որ մեր երեխեքին թող դիրքից, խոսքին ով որ մնացել դիրքեր, հիմա իջեցնեն։ Դերեն Հայաստան, կորեք մի կարոտպուսք։ Կարոտպուսք։ Այդ կարբողը, ապրի խիպի կարբողը մնա ընդե, խոսքին չի կարբողը, ապրի Հայաստան վրա։ Հավաքված ծնողների հետ հանդիպման էր եկել Գեղարքունիքի աշխարհազորի պետ, մարզպետի տեղակալ Հենրիկ Մուրադյանը։ Ընդհանրապես շրջաներում ծնողների մոտ դժգոհություն, խնդիրներ կան, որ այն ժամկետային զինծառայողները, որոնք առաջ պահը ծառայում են Արցախում, իրանց ծառայության ընթացքում հերթափոխի կազմակերպումը, հերթական արձակուրդների տրամադրումը և ծնողների մի մասը, որ երեխեքը տեղափոխվեն Հայաստանի հատված ծառայելու։ Հիմնականում երեք հարցներ, որ բարձրացրեցին ծնողները զրուցելուց, հարցը ես լսեցի, հարցը հենց նոր մարզպետ հետ քննարկեցինք, դիմումով ներկայացնենք պաշտպանության նախարարության ղեկավարությանը, որպեսզի հարցերին լուծում տան։ Երկուստեք պայմանավորվեցին, որ վերանշված հարցերի պատասխանները հավաքվածները կստանան երկու օր հետո։ Հանրապետությունում ֆուտզալը նոր մարզաձև չէ։ Մենք բազմից սենկականատես եղել մեր տղաների հավաքականի հաջող ելույթներին, ուրախացել նրանց հաջողություններով։ Եվ ահա ֆուտզալը մուտ գործեց Գեղարքունիքի մարզի ևս։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախաձեռնությամբ այս մարզաձևի մասսայականացման նպատակով Հանրապետության հանրակրթական դպրոցներում անցկացվում են ֆուտզալի մրցումներ։ Փնջային մրցումների մի փունջն էլ հյուրընկալվել է Մարտունով Սարիբեկ Դարփինյանի անվան հիմնական դպրոցում։ Գեղարքունիքի մարզի 5 տարածաշրջանների 10 թիմեր միմյանց հետ պայքարում պետք է իհայտ բերեն փնջի հաղթողին, որն էլ իրավունք ստանա մարզը ներկայացնելու հանրապետական մրցումներում։ Մեր տեսանյութը։ Ֆուտզալը մարզադահլիճներում ֆուտբոլի անցկացումը մեր մարզում նորություն է։ Թեև Հանրապետության ֆուտզալի տղամարդկանց հավաքականի հաջող մրցելույթներին հաճախ են կականատես եղել։ Մարտունու Սարիբեկ Դարփինյանի անվան երկրորդ հիմնական դպրոցի մարզադահլիճը հյուրընկալել է ֆուտզալի Գեղարքունիքի մարզի դպրոցականների աղջիկների հավաքականներին։ Մրցումներին մասնակցում են 5 տարածաշրջանների 10 թիմեր։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիային, շնորհակալություն եմ ուզում հայտնել դպրոցի տնօրեն Խանոմ Գազարյանին մարզադահլիճը դրամադրելու համար։ Մենք մարզիչների հետ այս ընթացքում շատ մեծ ծավալի աշխատանքներ ենք կատարել, որպեսզի աղջիկների թիմ ընդգրկեն և մասնակցեն այս առաջնությանը, որովհետև տարբեր քաղաքներում Հայաստանի արդեն ունեն աղջիկների թիմեր,
ուզում ենք, որ Գեղարքունիքի մարզում է լինի եւ կանաչ ֆուտբոլին զարգանք Գեղարքունիքի մարզում։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի բարձրագույն խմբի մրցավար Միրան Գուդոյանը նշեց, որ կանաչ ֆուտբոլը դահլիճներում ես մոտ նոր զարգացող մարզաձև է եւ սկզբում միշտ փոքրինչ դժվարություններ լինում են։ Դե հաշվի առնելով, որ իրաց համար դա նոր, այսպես ասած, սպորտաձև է, նոր զարգացող, մանավանդ կանաչ ոլորտում, բավականին երեխաները տեղյակ են ֆուտբոլից, կանոններից միգուցե մի փոքր տեղյակ չեն, մենք օգնում ենք ամենքերբ, ֆեդերացիան էլ նույնպես օգնում ամենքերբ։ Ինձ թվում է կբարձրանա, եթե տարեստարի այսպիսի առաջնություններ անցկացվեն, ինձ թվում է իրաց որակը բավականին կբարձրանա։ Մրցումների անցկացման համար ստեղծվել էին բոլոր պայմանները։ Տակ լուսավոր դահլիճում թիմերը իրենց լավ էին զգում։ Ընդհանուր առմամբ լավ կազմակերպած է, նամանամատ մենք այստեղ եկանք շատ զարմացանք, որ շատ որակով, շատ թե դպրոցը, թե դահլիճը, թե երեխաները, մարզահակուստը, գնդակները, ամեն ինչ նորմալ է, իսկ տարես տարի վրա, եթե ինչ-որ մանր բացթողումներ կլինեն, նրանք կշտկվեն։ Մասնակից թիմերը աչքի են ընկնում իրենց համառությամբ և մեծ է հաղթելու ձգտումը։ Արդեն խաղացվել է երկու տուր և բոլոր թիմերն էլ ճաշակել են հաղթանակի բերկրանքը։ Իսկ դաշտի տերերը Մարտունու ավագ դպրոցի սաները տարել են երկու հաղթանակ, մրցակիցների դարպասը խփելով 19 գնդակ և լուրջ հայտ է ներկայացնում եզրափակիչի ուղեգրին տիրանալու համար։ Այսօրվա համանախատեսված այսքանը ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք հետևեք մեր հետագա հաղորդումներին, ապրեցեք խաղաղ և երկար։ Բարին ձեզ։